Բարև ձեզ հարգելի ռադիոլսողներ, եթերում ֆինանսական շաբաթն է, ես Բորիս Վերդյանն եմ և կլուսաբանեմ ձեզ անցած հունգրյակի ֆինանսական անցուդարձը։ Անցած շաբաթ եվրոին հաջողվեց հետ բերել կորցրած գինը, իսկ ֆունտը միայն ամրապնդեց նախորդ հունգրյակից հետո վաստակած դիրքերը։ Հիմնական պատճառը, որը ճնշում էր գործադրում դոլարի գնի վրա, դա ներդրողների սպասումներն են, որ ԴՊՀ-ն կդադարեցնի տոկոսադրույքների բարձրացման պրոցեսը։ Այս տրամադրությունները սկսեցին հայտնվել շուկայում ՖՈՄԿ-ի դեկտեմբերյան նիստից հետո և հաստատվեցին անցած հունգրյակին հրապարակված ամերիկյան շուկայի կառավարչի նիստի արձանագրություններով։ Հիշեցնեմ, համաձայն վերջիններից Դաշնային Պաոստային համակարգի կառավարիչները համարում են, որ տոկոսադրույքների բարձրացումը պետք է կապված լինի միայն դրական մակրոտնտեսական լրահոսի հետ, և տվյալ պահին ԱՄՆ-ի մոնետար կառավարությունը չի տեսնում քաղաքականության խստացման համար հստակ ժամանակահատված։ Այս մեկնաբանությունները ակնարկում են անորոշության աճի մասին ԱՄՆ-ի տնտեսության շուրջ և դրամավարկային քաղաքականության ապագա խստացման դադարեցման մասին։ Միևնույն ժամանակ հարկ ենք համարում նշել, որ անցած շաբաթ մենք ստանում էինք շատ ոչ միանշանակ լրահոս։ Այսպես օրինակ, Գերմանիայի մարածաղ վաճառքների ծավալի տվյալներն էին։ Վերջիններիս արդյունքները կանխատեսվածից լավն էին և սպասվող 0.4%-ի փոխարեն կազմել էին 1.4%։ Բացի այդ, նույն ցուցանիշը հրապարակվել է նաև Եվրագոտու համար, և նույնպես գերազանցելով կանխատեսումները կազմել էր 0.6%։ Սակայն երկու օր անց լույս տեսած Գերմանիայի արդյունաբերական արտադրության ծավալի փոփոխությունը նոյեմբեր ամսվա համար կազմել էր 1.9%։ Մինչդեռ փորձագետները կանխատեսում էին 0.3%-ի արտադրության աճ։ Նաև անցած շաբաթ հրապարակվել էր Եվրագոտու գործազրկության մակարդակը։ Այն համաձայն Եվրոստատի տվյալների նոյեմբերին սպասվող մինչև 8.1%-ի աճի փոխարեն նվազել էր մինչև 7.9%։ Ամերիկյան լրահոսից կառանձնացնեինք երկրի արտադրողական հատվածի գործարար ակտիվության ինդեքսը, որը հրապարակվել էր սպասվածից ցածր, հասնելով ընդամենը 57.6% կետի։ Սակայն երկրի գործազրկության նպաստ ստանալուն առաջին անգամ դիմաց քաղաքացիների քանակը կազմել էր ընդամենը 216,000 մարդ, մինչդեռ նախորդ արժեքը 233,000 էր, վկայելով այդպես դրական արդյունքների մասին։ Իսկ երկրի գնաճը դեկտեմբեր ամսվա համար մնացել էր նույն 2.2%-ի մակարդակին ամսական հաշվարկմամբ։ Ցուցանիշը չէր փոփոխվել նաև տարեկան համեմատությամբ, այդ պատճառով էլ ներդրողները շատ ուշադրություն չդարձրեցին այս նորությանը։ Արդյունքում եվրոն աճել էր մինչև 1.1462 արժեք, իսկ ֆունտը ավարտել էր ակտիվ և վոլատիվ շապատը 1.2845 մակարդակին։ Ամերիկյան բազմազան լրահոսը բերել էր նաև նույնատիպ պահվածքի ոսկու ֆյուչերսների համար, որոնք ամբողջ հնգորյակը անցկացրեցին տատանվելով նախորդ շաբաթվա փոփոխման միջակայքում։ Բացի այդ, անցած շաբաթ տեղի չէր ունեցել որևէ կարևոր քաղաքական իրադարձություն, որը կարող էր բերել ոսկու որպես արժույթ ապաստարանի պահանջարկի աճի և թանկացման։ Միակ դեպքը դա չորեքշաբթի օրը ԱՄՆ-ի ու Չինաստանի միջև բանակցությունների երկարացման փաստն էր, որը դրական կերպով էր ազդել ոչ միայն ոսկու, այլև նավթի գնի վրա։ Այդ պատճառով էլ դեղին մետաղի համար շաբաթը ավարտվել էր փոքրինչ աճով, մեկ ունցիայի համար 1288.600 դոլար գնին։ Նավթի համար ամենահատկանշական օրն էր չորեքշաբթին, երբ արդեն նորություններ էին ստացվել, որ Չինաստանի և ԱՄՆ-ի միջև ընթացող բանակցությունները Պեկինում երկարացվում են։ ԱՄՆ-ի էներգետիկայի նախարարության տվյալները չվկայեցին պաոսների զգալի փոփոխության մասին՝ 1.7 միլիոն չափով կրճատում, սպասվող 2.8 միլիոնի փոխարեն։ Սակայն պետք է նշել, որ ՕՊԵԿ-ի կողմից սկսված արտահանման կրճատումը բերում է իր արդյունքները, և նավթը գտնվում է արդեն 6 օր տևածող թանկացման փուլում։ Սև ոսկու փակման գիններ անցած հունգրյակին 60.54 դոլարը։ Այս շաբաթ ուշադրության կենտրոնում։ Այս շաբաթ Եվրագոտուց սպասում ենք արդյունաբերական արտադրության տվյալները, Գերմանիայի և ամբողջ տարածաշրջանի սպառողական գների ինդեքսը։ Կանխատեսումները դեռ անփոփոխ են, այնպես որ ներդրողների արձագանքը այս նորություններին այդպես բուրըն չի լինի։ Իսկ շատ բուրըն շուկան կարձագանքի երեքշաբթի օրը, հունվարի 15-ին, քանի որ այդ օրը կկայանա Մեծ Բրիտանիայի խորհրդարանի քվեարկությունը Brexit-ի վերջին պայմանագրի վերաբերյալ։ Տվյալ պահին ուժերի դասավորվածությունը անորոշ է, և այդ քվեարկության արդյունքները շատ բարդ կլինի կանխատեսել։ Սակայն մեկ բան պարզ է, եթե Brexit-ի պայմանագիրը անցնի երկրի խորհրդարանում առանց խնդիրների, ապա ֆունտին սպասում է աճի զգալի իմպուլս։ Նաև այս շաբաթ սպասում են երկրի մարածաղ վաճառքների և սպառողական գների ինդեքսի հրապարակմանը։ Վերջիններս լույս կտեսնեն նաև ԱՄՆ-ի համար։
Ոսկին ամենայն հավանականությամբ շարժվել է ըստ բրիտանական քվեարկության արդյունքների։ Եթե այն ավարտվի դրական կերպով, ապա ակտիվը չի ենթարկվի զգալի տատանումների, սակայն բացասական արդյունքը բերելու է ոսկու պահանջարկի աճի, քանի որ ներդրողները հեռացնում են միջոցները ռիսկային ակտիվներից։ Բացի այդ, այս շաբաթ կարևոր կլինեն և նավթի, և ոսկու համար Պեկինում ընթացող արդեն նշված բանակցությունները։ Այս ժամի համար այսքանը ձեզ հետ Բորիս Վերդյանն էր։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։